Երեխեք նայում եմ ձեզ ու չեմ կարողանում ձեզ ինձ աչքս կտրել։ Անընդհատ ուզում եմ նայել։ Լավ, հիմա զույգ-զույգ ձեռքենք բռնում ու գնում ենք դահլիճ։ Ոնց է աշխարհի ամենա սիրուն մաման։ Շատ լավ։ Ոնց է մեր հրաշքը։ Քնած։ Չի փոքր։ Սիրուն։ Բայց ինձ անման։ Ինձ թվում ա մամային անման։ Պապային անման։ Չոնա, չոնա, չոնա։ Շնորհակալություն, որ դարձրեցիր աշխարհի ամենաերջանիկ մարդը։ Որ նայում եմ ես փոքրիկի դեմքին, հասկանում, որ իր համար պատրաստ եմ աշխարհը շրջել։ Ես էլ եմ նույնը զգում։ Դե երեխեք, գնացինք։ Բոլոր հյուրերը եկել են, Գևորգի հայրն է եկել։ Հա, Գրիգորյանն էլ էստեղ։ Էստեղ է տիկին Շեգոյանը։ Դե ուրեմն հարկավոր է սկսել միջոցառումը։ Բոլորը եկել են։ Պետրոսյանի տեսավ, բայց Գալստյանն աչքովից չընկավ։ Իսկապես։ Միգուցե իր դասարանում է։ Լավ, Սոֆա, ես գնում եմ դահլիճ, իսկ դու Գալստյանին ասա, թող դասարանը բերի դահլիճ։ Լավ։ Ես կարելի ա։ Հա, կարելի ա։ Հիմարը
Ջո։ Ջո։ Դուք մորանում եք, որ իմ տղան էլ ա ձեր դպրոցում սովորում։ Դե իհարկե ոչ։ Երևի թե ասենք սկսեն, հա՞։ Տիկին Շեկոյան։ Այո, ժողովուրդ։ Ուզում եմ ձեզ ասել, որ Նելին այսօր երևի չի գա։ Ինչպես թե չի գալու։ Այո, նա գիշերը մայր է դարձել։ Ինչ ես ասում։ Բայց դուք մի անհանգստացեք, ես իր դասարանը կհսկեմ ու ամեն ինչ կկազմակերպեմ։ Շատ լավ։ Իսկ երեխաները գիտեն, որ Գալստյանը չի գալու։ Այո, արդեն ասել եմ ու շատ ոգևորված եմ։ Դե ուրեմն կարող եք սկսել։ Ախպերես։ Բարի դուս, ի՞նչ կա։ Ի՞նչ կա, ամեն ինչ էլ կա, մենակ դե մերսի ասող չկա։ Բա ուր ես։ Ուր պետի լինեմ, դպրոցի դիմաց կանգնած, վերջին զանգ, վերջին հողանջներ, վերջին ծաղիկներ, բա։ Ես ի՞նչ բացելա բացեք ես դիկ։ Բա չու բացի, վերջին զանգ ա, բա ի՞նչ ես ուզում ախպեր։ Մոռացել էի, հա, փաստորեն մանգուստի նվեր ունենք առնելու։ Բա, հիմա որ հերը սաղելներ, Վերջի զանգի կապակցությամբ այդ ավտոյի բանալի նվեր կտար, կասեր քոննա տղա ջան։ Բայց լավա չասիր, ապոն չկա դու ավտո առ։ Խի, ասողնի իմ համար կասեի էլի։ Քո համար հերիք չի լացես։ Ամեն մի շորիդ գույնի այդ ավտո ես փոխում արա։ Ինչ կա, տեմակուր ա։ Հա, մակուր ա, բա ոնց։ Նես չանես մանգուստը քեզ տենա։ Թող այդ տղեն վերջի զանգ անի, անգամ չլարվի։ Չէ, հանգստ եղի, հերոն ներսում ա, որ բանելի ինձ կզանգի։ Դե լավ, կապի մեջ։ Լավ, ախպերս, կապի մեջ։ Է, Տիկ ջան, ոնց հասկացա այսօր սաղորը պահակես։ Գարուն, արև, 17-ամյա պատանիներ, դպրոց, ծաղիկներ, անսահման ջերմություն։ Դպրոցական զանգերն ասես խենթացել են այսօր, խենթացել են մեր պես, խենթացել են կարոտի, ասված ու չասված բարերի, շնորհակալության ու երախտիքի խոսքերի հետ։ Կարծես երեք էր, երբ առաջին անգամ ոտ դրեցինք այս սուրբ օջախը, իսկ այն տարիների ընթացքում դարձավ մեզ շատ հարազատ ու սիրելի։ Մեր առաջին ուսուցչուհին մեր առջև բացարեց Մեսրոպյան սուրբ տարրերի գաղտնիքը, տարրերը դարձան բարեր, նախադասություններ, զլացանք գիտելիքի աշխարհով։ Սովորեցինք այն ամենը, ինչը պետք է մեզ մեծ կյանքի ճանապարհին։ Ու այսօրվանից արդեն անվերադարձ անցալում են մնալու մեր մանկության խոհերն ու արարքները, առաջին սերն ու հիասթափությունները։ Եվ այսօր յուրաքանչյուրը սխկված և յուրովիտ կրթված կյանք ենք մտնում, իսկ ձեզ թողնում ենք մեզանից մի մասնիկ, մի շյուղ բյուրեղյա պարզությամբ։ Մեր աչքերում հորիզոններ, մեր հոգում է ճամփաների շքեղ հեռուն, Մեր սրտերում ուսուցիչներ, պատկերը ձեր հավերժ կանգնում։